2 միլիոն 871 հազար 771 մեկ մարդ։ Սա է Հայաստանում ապրող բնակչության առկա թվականակը 2011 թվականի մարդահամարի նախնական արդյունքների համաձայն։ Այսինքն հենց այսքան մարդ հաշվառման պահին ներկա է եղել Հայաստանում։ Ինչ վերաբերում է բնակչության մշտական թվականակին, որն ավելի մեծ թիվ է կազմում 3 միլիոն 15854 մարդ, ապա այստեղ կարող են ներառված լինել նաև այն մարդիկ, ովքեր մշտապես բնակվում են, սակայն մարդահամարն իրականացրել նասնելու պահին տեղում չեն եղել։ Մշտական բնակչության 36.7%-ը կազմել գյուղական բնակչությունը, 63.3%-ը քաղաքային բնակչությունը։ 2001 թվականի մարտահամարի ցուցանիշի համեմատությամբ առկա բնակչության թվականակի ցուցանիշը ըստ հաշվառման պահի փաստորեն նվազել է 130.823 մարդով։ Ազատություն ռադիոկայանի այն հարցին, հաշվի առնելով Հայաստանից արտագաղթողների մեծ քանակը, ինչպես կարելի է հասկանալ այս 10 տարիների ընթացքում մարդկանց թվի նվազման այսպիսի ցուցանիշը։ Միայն այս տարվա 9 ամիսների արդյունքներով միգրացիայի բացասական սալդոն կամ արտագաղթը կազմել է 97.095 մարդ։ Իհարկե, այս ցուցանիշը չի կարող ներառվել 2011 թվականին կատարած մարդահամարի մեջ։ Այնուամենայնիվ, պաշտոնական տվյալների համաձայն, նույն 2011-ին Հայաստանից հեռացել է 49.126 հայաստանի քաղաքացի, 2010 թվականին ընդհանուր սահմանահատումների բացասական սալդոն կազմել է 46.684 մարդ, իսկ 2009-ին 57.240 մարդ, այսինքն միայն այս տարիների ցուցանիշը գերազանցում են 100.000-ը։ Արտագաղթի կողքին նաև բնական հավելաճի մասին քննարկումներ են կա։ Մարդիկ ծնվում են եւ մահանում են, ծնունդների եւ մահերի տարբերությունն է։ Այս տարբերությունը պատկանում են ժամանակավոր բնակողների եւ ժամանակավոր բացակայողների թվերի տարբերությունը։ Ուրեմն դա նշանակում է, որ այդ տարբերությունը կազմում է 150.000։ Դա նշանակում է, որ վերջի տարվա ընթացքում 150.000 մարդ մեկն է եւ չի վերադարձել, որը ինձ համար մի քիչ հասկանալի չէ, որ վերջի մարդահամարի նախորդող մի տարում այդքան մարդ ավելա գնացել, քան թե վերադարձել։